Օրինականության կոչ գլխավոր դատախազին։ Գլխավոր դատախազ Աննա Վարդապետյան։ Օրենքն ասում է՝ պետական գրանցում ունեցող ձեռնարկատերն օրինական ձեռնարկատեր է։ Նրան մի մեղսագրեք ապօրինի ձեռնարկատիրությունը հոդվածը, իսկ դուք, խախտելով օրենքը, մեղսագրում եք։ Օրենքն ասում է՝ անհատ ձեռնարկատեր բժիշկը պետք է վճարի ավելացված արժեքի հարկ, որ հարկի փաստացի վճարումից բժիշկն ազատված է հարկային օրենսգրքի հոդված 64-ի երկրորդ մասի 11-րդ կետի պահանջով, իսկ դուք, խախտելով այս օրինական պահանջը, բժշկին մեղսագրում եք շահութահարկ, եկամտային հարկ, արտոնագրային հարկ, այն էլ ոչ թե հարկ չվճարելը հոդվածով, այլ ապօրինի ձեռնարկատիրությունը հոդվածով։ Օրենքն ասում է՝ քրեական չկարչված վարույթով մեղադրյալին նույն դեպքի կապակցությամբ հարկային վարչական և վարչական ակտերով տուգանել թույլատրելն արգելված է, բայց դուք թույլատրում եք։ Որպես կոնկրետ փաստացի ապացույց նշում եմ 582 13 12 0 քրեական գործը, որով ինձ են մեղսագրվել վերոնշյալ երեք ապօրինությունները միաժամանակ։ Գլխավոր դատախազ Աննա Վարդապետյան, եղեք օրինական, վերացրեք վերոնշյալ ապօրինությունները, որի կոնկրետ դրսևորում կարող է համարվել վերոնշյալ քրեական վարույթով ինձ մեղսագրված մեղադրանքից հրաժարվելը և իմ նկատմամբ կիրառված վարչական ակտերի վերացումը հարկային մարմնից պահանջելը։ Ես բժիշկ Գուրգեն Սարգսյանն եմ, Շիրակի մարզի Սառնաղբյուր գյուղից։ Վերջ։